Մոնտեմելքոնյանը ծնվել է 1957 թվականի նոյեմբերի 25-ին ԱՄՆ-ում, ցեղասպանության ճիրաններից փրկված եւ Կալիֆոռնիայի Վայսելիա քաղաքում հանգրվանած հայի ընտանիքում։ Իր արմատների մասին իմացել է արդեն պատանի հասակում։ Հայի դատը պաշտպանելը նրա կյանքի գործը դարձավ, ապրած բոլոր տարիներին անկախ գտնվելու վայրից։ Ուսանելու տարիներին մի քանի ընկերների հետ հիմնել է Բերկլիի համալսարանի հայ ուսանողների միությունը, նպատակ ունենալով համախմբել Բերկլիում սովորող սփյուռքահայ երիտասարդությանը։ Տիրապետել է 7 լեզուների, գրել է ուսումնասիրություններ ազգային ազատագրական պայքարի մասին։ 1980 թվականին անդամագրվել է Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակին։ Այդ եւ հաջորդ տարիներին իր ռազմական գիտելիքները կատարելագործել է Ասալայի ռազմական կայանում, ձեռք բերելով լրացուցիչ գիտելիքներ եւ փորձ, հետագայում դարձել է այդ խմբի գլխավոր մարզողներից մեկը։ 1990 թվականի հոկտեմբերին Մոնթեին վերջապես հաջողվել է գալ Հայաստան, մինչև 1991 թվականի սեպտեմբերը զուգընթաց կատարել է գիտական ու զինվորական աշխատանքներ։ Հայաստանի գիտությունների ակադեմիայի արևելագետ մասնագետների հետ գրեթե 8 ամիս զբաղվել է Հայաստանը եւ իր հարևանները ծավալուն գրքի ստեղծմամբ, սակայն աշխատանքներն մնացել են անավարտ Շահումյանում եւ Արցախում լարված իրավիճակի եւ զինված ընդհարումների պատճառով։ 1991 թվականին իբրև թարգմանիչ մեկնել է Արցախի հյուսիսային դարպաս Շահումյանի շրջան, ավելի ուշ Մոնթեն Մարտունու շրջանում էր։ Նրա հրամանատարությամբ Մարտունին Արցախի անառիկ բերդը դարձավ։ Մոնթե Ավոն, սակայն չսահմանափակվեց Մարտունու պաշտպանությամբ, ղեկավարել է Քարվաճարի ազատագրումը, ընթացքի մեջ էր նաև Աղդամի ազատագրումը, զոհվել է 1993 թվականի հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզիլի գյուղում։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։